է պարֆյումեր կինոյից էս այդ արկղն է, ցույց տամ ամենակարևորը, որ ինքը սպանում է, ամեն մեկը մի աղջկա հոտ է։ Սենց ցույց եմ տալի, ասեմ մնացել է վերջինը, էլի։ Իրական հոտեր են, բայց Չէ, իրական չէ, սենց ուղղակի դրել են, որ բոլորը տենան։ Էս այդ կինոյի մեջի կանդալներն է, որ իրան բալկոն են տանում, դանակն է, սա ես եմ էլի պատրաստել, տենց հավաքում եմ։ Սա շշերն եմ հավաքում, ուզում եմ այստեղ Գևորգ, դուք ամուսնացած եք, ընտանիք ունեք։ Չէ, չեմ ամուսնացել։ Այսինքն այստեղ շատ զոհեր են լինում այս վայրում։ Կարա լինի։ Կարա թե լինում է։ Չէ, էլե որ չէ։ Էսի հին լաբորատորիան այդ կինոյի մեջ, ուզում եմ մի հատ հին տուն առնեմ, որ այստեղ ստանամ, որ բոլորը գան ուղիղ խնգնեն պարֆյումեր կինոյի մեջ, դրա համար հիմիկվանից սաղ պատրաստվում եմ։ Ինքը շատ ուժեղ է, ով որ գիրքը կարդացել է, կինոն նայել է, շատ ուժեղ ազդեցություն կա։ Սա էլ Սուրեն ջան, բացատրեմ ինչ ենք, կուզես մի հատ իրար դուխի պատրաստենք, սենց բան Ֆրանսիայի գործարաններում կա։ Դեռ կպատրաստենք, հա, մի փոքր բացահայտեք։ Ասեմ, նախ կարող եք պատմել, հա, եւ ինձ եւ հեռուստադիտողին, ինչպես են պարֆյում ստանում, ինչից։ Առաջ հիմնականում ավելի շատ բնական է, հիմա խառնել էլ են։ Օրգանիկ։ Օրգանիկ, բայց էլի անում են էլի շատ, ով որ շատ բաներ ուզում անի նորմալ, սա օրգանիկով են անում։ Հիմա հիմքը ի՞նչն է։ Հիմքը հիմնականում ծաղիկներից են անում, ծաղիկները եթե իրանք յուղերն են քաշում, մեկ էլ արմատներից բանից է կա, նա ձեզ բան ցույց տամ։ Հեսա։ Այսինքն քաշած յուղն է, այդ ինչ կուստոյ է։ Մենք առաջ հոկտեմբերյանում եթերյան յուղերի գործարան ենք ունեցել, ուղղակի էլի ցավոք սրտի սաղ ավերվավ։ Եվ կարծեմ աշխարհին սպասարկել է, չէ՞։ Հա, Կրասնի Մոսկվայի բանի մեջ դաժե գնացել է, ինքը շատ ուժեղ գործարան եղել է։ Սա եթերյան յուղեր քաշելու ապարատը հատուկ պորտուգալական առել եմ, պլիտը միացնում ենք, ծաղիկները լցնում ենք այստեղ, ինքը գոլոշին հելում է, ցույց է տալի, ջուրը ցիրկուլյացիա է անում, գալիս է եթերյան յուղը, եթերյան յուղերից արդեն ստանում են դուխիները։